Բարի լույս։ Գիտեք, սիրելիներ, երբեմն երբ քրիստոնեական ինչ-որ գործունեության մեջ ես եւ հաջողության ես հասնում որոշակի օրեր, ոգևորություն է գալիս մարդու վրա եւ մարդը մտածում է, որ տես ինքը ուրեմն կարողացավ այսինչ բանին հասնել։ Ես միշտ մտածել եմ, որ քրիստոնյան երբ գործում է եւ ինչ-որ մի բան է անում, դա ինքը չէ անում, այլ անում է Աստված ուղղակի օգտագործում է տվյալ անձին այդ բանին, այդ գործը իրականացնելու համար։ Հավատացեք, թող ավելորդ անհամեստություն չհնչի ասածս, անգամ այս փոքրիկ գործը, որ մի օրի միջոցով ձեզ փորձում եմ փոխանցել օրվա խորհրդի այս իմաստը, կարծում եմ, որ այստեղ Աստված ինձ օգտագործում է ուղղակի, ուրիշ ոչ մի բան։ Եվ տեսեք, ինչ գեղեցիկ է Պողոս առաքյալի խոսքը առաջին Կորինթացիներին ուղված առաջին նամակի հետևյալ հատվածը. Բայց Աստծո շնորհով եմ, ինչ որ եմ, եւ իմ մեջ եղած նրա շնորհները զուր չանցան, այլ նրանցից բոլորից ավելի աշխատեցի, բայց ոչ թե ես, այլ Աստծո շնորհը, որ ինձ հետ էր։ Արդ թե ես, եւ թե նրանք այսպես քարոզեցինք, եւ դուք այսպես հավատացիք։ Ուրեմն Աստծո շնորհով եմ, ինչ որ եմ, եւ ես չեմ, այլ Աստված է, որ գործում է իմ մեջ։ Երանի յուրաքանչյուր մեկս որպես քրիստոնյաներ միշտ այս նախադասությունը իմտի ունենանք, որպեսզի ավելորդ վարդություն, ավելորդ մեծամտություն, ավելորդ ինքնահավանություն մեր մեջ չառաջանա, այլ հասկանանք, որ ես ինձանով ոչինչ եմ, բայց Աստծով եմ այն, ինչ որ այսօր եմ, թեկուզ եւ տկարության մեջ, որովհետեւ Աստված այս աշխարհի տկարներին ու հիմարներին է ընտրում, որպեսզի թվացյալ իմաստուններն ու ուժեղները ամաչեն։ Ուրեմն յուրաքանչյուր մեկդ Տիրոջ շնորհը ունեք ձեր կյանքի մեջ։ Եվ իմացեք, եթե անգամ մի փոքրիկ գործ եք անում Աստծո կամքին հաճելի, դա Տիրոջ շնորհն է, որ ձեր մեջ գործում է եւ ձեզ ուղղում է այդ արարքը կատարելու։ Եվ ուրեմն դուք չէ, որ արեցիք դա, այլ Աստծո շնորհը ձեր կյանքի մեջ։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։